Կրթություն։ Մինչ կրթություն, եթե մեկ բառով փորձենք այն առաջի կետը ամփոփել, մեր ունեցած կապիտալը օպտիմալ ծախսել։ Ասենք մշակույթ, սփյուռք, ջրային ռեսուրսներ, այսինքն այն ինչ ունենք, ու կառուցվածքային ծախսել այդ կապիտալը օպտիմալ ձևով։ Սա է ապագան, դրա համար պետք է կրթություն։ Ընդ որում կրթությունը ինքը մենք միշտ կրթություն ասելով հասկանում ենք համալսարան, բայց հանրապետություն կուսակցությունը կրթություն ասելով չի հասկանում միայն բուհ։ Կրթությունը սկսում է մանկապարտեզից, կրթությունը սկսում է դպրոցից, ու շատ-շատ միջին մասնագիտական հաստատություն որպես այդպիսին, ոչ թե բարձրագույն ուսումնական հաստատություն, ասած կտորը շատ-շատ պահանջված է, ինչը այսօր մեր երկրում բացակայում է։ Բացակայում է։ Տեսեք, մենք պրակտիկ կենցաղում ենք շատ հաճախ հանդիպում, որ ոչ մի կերպ այդ արհեստավոր, արհեստագործներին չենք տարբերակում, չենք հասկանում այդ մարդը ինչ հմտություն ունի, ինչ կրթություն ունի։ Մարդ ստիպված է գնաց ստանալ բարձրագույն կրթություն, ծախսել 4-5 տարի, ու այդ 4-5 տարվա կրթությամբ մենք կարող գնանք, չգիտեմ, գիտնական դառնա, գիտությամբ զբաղվի։ Ինքը կարող է դա փոխարեն 2 տարում ստանալ միջին մասնագիտական կրթություն ու շատ ոչ պակաս արժեքավոր իր արհեստով զբաղվել։ Հավելեմ, որ այս ամբողջ վերոնշյալը, ողջ կրթական համակարգը պիտի լինի անվճար։ Ընդ որում հաշվի առնեմ, որ բոլոր կուսակցությունները ասում են, որ կրթությունը պիտի լինի անվճար, չգիտեմ նրանք ոնց են անում, բայց մենք գիտենք դա ոնց ենք անելու։